Կարծում եմ նախ ուզում եմ արձանագրել, որ տեղի ունեցողը Ադրբեջանի կողմից իրականացվող, հետևողականորեն իրականացվող արցախահայության իրենց հայրենիքում ապրելու իրավունքից զրկելու և ըստ էության Լեռնային Ղարաբաղի հայության էթնիկ զտման հերթական ուրեմն դրսևորում է, որը օրինականատեսն են եղել ըստ էության ամբողջ այն ժամանակահատվածում, այն պահից սկսած, երբ որ այս կոնֆլիկտը ըստ էության ի հայտ է եկել, բայց վերջի շրջանում մասնավորապես և մասնավորապես հետ պատերազմյան ժամանակահատվածում այս գործընթացը ձեռք է բերել առանձնահատուկ և գործնական կոնկրետ տեսք, որի մասին Հայաստանի Հանրապետության իշխանությունները բազմիցս տեղեկացրել են և ահազանգել են միջազգային հանրությանը, այս գործընթացի գնահատական բազմիցս տրվել է այդ թվում Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության կողմից, Հայաստանի Հանրապետության ղեկավարի կողմից և նաև ազգային ժողովի պատգամավորների և մասնավորապես մեր հանձնաժողովի կողմից և մեր հանձնաժողովի անդամների կողմից։ Ուզում եմ նաև արձանագրել, որ ստեղծված իրավիճակը հերթական խախտումն է Ադրբեջանի կողմից նոյեմբերի 9-ի Երակողմ հայտարարության դրույթներից բխող վերջինիս կողմից տանձնած պարտավորությունների, տվյալ պարագայում մասնավորապես խոսքը գնում է այն կետի մասին, ըստ որի կողմերը պարտավորվում են դադարեցնել ռազմական գործողությունները, մնալ նույն դիրքերում և այդ ուրեմն սահմանագծով ըստ որի նաև ռուս խաղապահ զորքերը պետք է տեղակայվեն և տեղակայվել են։ Ինչ վերաբերվում է ձեր հարցին, ուզում եմ տեղեկացնել, որ առաջնագից եղել է, բայց և պետք է արձանագրել կարևորագույն հանգամանք այստեղ, կարծում եմ, որ խոսքը գնում է ռուս սահմանապահների պատասխանատվության տիրույթում գտնվող տարածքի մասին և այստեղ մեր հիմնական հարցը և աշխատանքը տվյալ պարագայում մեր ռուս գործընկերների հետ է, մենք պետք է հասկանանք, թե ինչ պայմաններում է տեղի ունեցել այս առաջխաղացումը, որովհետև փաստացի այս առաջխաղացման արդյունքում ադրբեջանական զինված ուժերը հայտնվել են ռուս խաղապահների թիկունքում, այսինքն շրջանցել են նրանց, և կրկնում եմ, որ սա համաձայն նոյեմբերի 9-ի Երակողմ հայտարարության համապատասխան դրույթի ռուս խաղապահների պատասխանատվության գոտի է և հետևաբար մեր ակնկալիքն է ստանալ հստակ պատասխաններ մեր ռուս գործընկերներից, թե ինչ պայմաններում, ինչի արդյունքում է տեղի ունեցել սա, և մենք ակնկալում ենք, որ ամենասերմ ժամկետներում այս խնդիրը կվերացվի և ադրբեջանական զինված ուժերը կվերադառնան այն ելման դիրքեր, որտեղից որ այդ առաջխաղացումը տեղի ունեցել, տեղեկացնեմ, որ թիկունքում է ադրբեջանական զինված ուժերի թիկունքում է հայտնվել Փարուխ գյուղը, և այդ առաջխաղացման արդյունքում նաև ադրբեջանական զինված ուժերը զբաղեցրել են մի շարք ուրեմն դիրքեր, այդ Կարագլխի, ինչքանով որ տեղյակ եմ, Կարագլխի մասին է խոսքը, նաև ուզում եմ տեղեկացնել, որ այս առաջխաղացմանը հետևել է նաև գիշերը և այսօր կոնկրետ տեղային ռազմական գործողություններ, հավանաբար տեղյակ եք, որ կան վիրավորներ նաև, ուզում եմ նաև տեղեկացնել, որ ադրբեջանական զինված ուժերի կողմից նաև կիրառվել են անօդաչու թռչող սարքեր, որքանով տեղյակ են բայրակտարների մասին է խոսքը, որոնք կոնկրետ գործածվել են, որոնք որքանով տեղյակ են նաև խոցել են որոշ ՊԲ
դիրքեր եւ որպիսի պատկերը պարզ լինի, խոսքը գնում է շատ կոնկրետ էսկալացիոն գործընթացի մասին, որի հետ կապված մեր առաջնահերթ հարցերը ուղղված են մեր ռուս գործընկերներին, որովհետև այն պատասխանատվության գոտին, որտեղ որ այս գործընթացները տեղի ունենում, ենթադրում է, որ ռուս խաղապահների միջոցով պետք է որ բացառվեր, թերևս այսքան համեցեք։